Պատիվ ունեմ դաշինք, քվեաթերթիկում համար 6. Պատիվ ունեմ. Երեկ Նիկոլը խոսում էր, թե զինվորներից գողացված գումարը դուք գրվել եք Մոնտե Կարլոներում. Ապա եթե այդպես է, ինչու քննություն չի իրականացվել եւ դուք չեք դատվել? Գիտեք, երկար տարիներ իրենք այդ կեղծ լուրը տարածում էին եւ ես այն ժամանակ անհրաժեշտ չէի գտնում նրանց պատասխանելու, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ես նախագահ էի, մեր անվտանգության ծառայությունները ինձ էին ենթարկվում եւ պետք է ասեին, այդ ամբողջ ինֆորմացիան պահում են եւ այլն եւ այլն։ Ինքը նորից եմ ասում, ղալատ է անում, որ տենց բանա ասում։ Եվ տեսել եք դուք, թե ինքը ինչպես է ասում, էլի եթեով ասում, եթե, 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 ես հիմա իրան ասում եմ, եթե ինքը արածեր, կարող ավելի խելոք մտքեր արտահայտեր, ասինքն, էդ ինչի մասին ա խոսքը։ Եվ հիմա ձեր ներկայությամբ ես ասում եմ, ես դրան, այդ անբարոյականին 24 ժամ եմ տալիս, կամ պետք է մի փաստ ներկայացնի, մի փաստ, կամ ես այնպիսի փաստեր եմ հրապարակելու իր մասին, իր ընտանիքի մասին, եթե արդեն է տեղը հասել, որ հասարակությունը թքելու է իր վրա։ Մի փաստ, այսօր ամբողջ անվտանգության ծառայությունը իր ենթակայության տակ է, արդեն 3 տարի, այսօր իր պապաները, ովքեր իրեն օգնել են, այսօր էլ սատարում են, հնարավորություն ունեն աշխարհի ցանկացած ծայրում որևէ փաստ հայտնաբերելու։ Թող հայտնաբերեն, այ եթե կհայտնաբերեն, ես կլնեմ այս երկրի ամենավերջին մարդը, չի կարող այդպիսի բան լինել։ Հիմար-հիմար խոսում էին մեկ Բադենի մասին, չհասկանալով հանդերձ, որ Բադեն քաղաքում կազինոն 19-րդ դարում ա եղել, եւ այնտեղ դա ավելի շատ թանգարան է, քան խաղատուն։ Բացի իմ ընկերներից, հարյուրավոր մարդիկ են վկա, որ ես ոչ թե կազինո, այլ կազինոյի հետ փողոցից եմ խուսափել, շրջանցել եմ միշտ հեռու, իսկ Բադենը դա առողջարանային քաղաք է, դա մշակութային քաղաք է, որտեղ հնարավորություն ունես ծանոթանալու մշակութային գոհարների հետ, լինի դա երաժշտություն, լինի նկարչություն, արվեստի բոլոր ժանրերից ամեն տարի լավագույն փառատոններն են ասկացվում, իրանք իրենց չափով են մտածում, իրենք չգիտեն դա ինչ է, իրենց պետք չի շփվել այդպիսի մշակույթի հետ, որտեղ իրանք սրտխառնոս կզգան, իրանք իրանց տափակությունը, իրանց մակարդակի ցածրությունը կհասկանան։ Իսկ ինչ վերաբերում է Մոնակոյին, ես 15 տարի, վերջին 15 տարին չեմ եղել Մոնակոյում, ընդհանրապես, իսկ դա ամենահեշտ ճշտելն է, թող ճշտեն, երբ եմ եղել ես ընդեղ։ Իրանք են անբարոյականը, նորից եմ կրկնում, 24 ժամ, իրենք հեթեքյատները վաղուց են կրկնում, ինքը, իրենք կծնողները, իրենց է թայֆան, նույնիսկ և եվրոպական ամբիոններից են դրա մասին հայտարարել։ Պատկերացնում եք, եվրոխորհրդարանում դրա մասին հայտարարել են, ես ինչ պտի անեի, պտի ընտեղ արդարանայի,
կամ գայ այստեղ արթարանայի հիմա ես ազատ մարդ եմ եւ իրեն ասում եմ թող մի փաստ ներկայացնի չներկայացրես մորթելու եմ ուղիր մեջքդ կպնենք գործին որ ապրենք Մոտիվ ունեմ դաշինք, քվեաթերթիկում համար 6.